Ռուբեն Ռուբինյան, դուք ասում եք, որ չեք սովորել Թուրքիայում։ Ես Թուրքիայում երբեք չեմ սովորել։ Ես սովորել եմ երեք երկրում. Հայաստանում, որտեղ ավարտել եմ ԵՊՀ-ն, Անգլիայում, որտեղ մագիստրատուրա եմ ավարտել, եւ Լեհաստանում։ Այսինքն ավարտել եմ երեք համալսարան, երեք երկրում, եւ Թուրքիան դրանց թվում չի։ Okay։ Տեսեք, ԱԺ-ի պաշտոնական էջում ձեր իսկ կողմից տրված ինքնակենսագրականի մեջ կա այսպիսի մի տող. 2017-ից 18 թվականներին զբաղվել եք գիտական գործունեությամբ։ Թե ինչ գիտական գործունեություն է, որտեղ եւ ինչ պայմաններում, բացակայում է, չհաշված այն փաստին, որ նախորդ տարիներում բավականին մանրամասնորեն ներկայացրել եք, որտեղ եք սովորել եւ ինչ եք արել։ Տեսեք, քանի որ այսպիսի մի ասացվածք կա ժողովրդական, ասում են՝ ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան 10 անգամ լսել, այդ իսկ պատճառով ես screen-ը կտեղադրեմ, link-ն էլ կտեղադրեմ մեկնաբանություններում։ Դուք Ստամբուլի Սաբանջը համալսարանում զբաղվել եք ինչ-որ գիտական գործունեությամբ, եւ ինչ գիտական գործունեություն է, դեռ պարզ չի, հուսամ դուք կմեկնաբանեք։ Տեսեք, առհասարակ սուտ խոսելը լավ բան չի, առավել եւս քաղաքական գործչի համար լավ բան չի։